Մեր Տերը փրկիչ եւ արքան մեռելներից արություն առել։ Հալելույա, մենք պաշտում ենք կենդանի եւ զոր Աստծո։ Երբ ով Տեր հպում ես դու ինձ, աչքերս լեցվում են արցունքներով։ Երբ ով Տեր հպում ես դու ինձ, շուրթերս բացվում են օրհնությունով։ Երբ ով Տեր հպում ես դու ինձ, աչքերս լեցվում են արցունքներով։ Երբ ով Տեր հպվում ես դու ինձ, շուրթերս բացվում են օրհնությունով։ Սպասում ենք բացրտով քեզ իմ Տեր եւ արքա, սպասում ենք պապակով, թագավոր թագավորան, սպասում ենք կարոտով, որ իմ համարկով գաս, հայել ենք քեզ, ջերմորեն կրծքիդ փարված, սպասում ենք քեզ, սպասում ենք բացրտով, քեզ իմ Տեր եւ արքա, սպասում ենք թագավոր թագավորան, սպասում ենք կարոտով, որ իմ համարկով գաս, հայել ենք քեզ, ջերմորեն կրծքիդ փարված։ Երբ ով Տեր հպվում ես դու ինձ, սիրտս լեցվում է հեզությունով։ Երբ ով Տեր հպվում ես դու ինձ, հոգիս բացվում է այդությունով։ Սպասում ենք բացրտով քեզ իմ Տեր եւ արքա, սպասում ենք պապակով, թագավոր թագավորան, սպասում ենք կարոտով, որ իմ համարկով գաս, հայել ենք քեզ, ջերմորեն կրծքիդ փարված, սպասում ենք բացրտով քեզ իմ Տեր եւ արքա, սպասում ենք պապակով, թագավոր թագավորան, սպասում ենք կարոտով, որ իմ համարկով գաս, հայել ենք քեզ, ջերմորեն կրծքիդ փարված, հայել ենք քեզ, ջերմորեն կրծքիդ փարված, հայել ենք քեզ, ջերմորեն կրծքիդ փարված։ Քո մատները արարում են ինձ հիմա, ու մաքրում են կնճիները անցյալից, քո ձեռքերը կերտում են ինձ հիմա, ու բացում են ուղիները բաղձակից, քո մատները արարում են ինձ հիմա, ու մաքրում են կնճիները անցյալից, քո ձեռքերը կերտում են ինձ հիմա, ու բացում են ուղիները բաղձակից։ Հպվիր ինձ Տեր, հպվիր էլ ավելի, արարիր մի նոր
Սկանչելի և մեծ իշխան երկնքներից է նա Սկանչելի և փառավոր և թագավոր Աստված Սկանչելի և մեծ իշխան երկնքներից է նա Սկանչելի և փառավոր և թագավոր Աստված Սկանչելի և մեծ իշխան երկնքներից է նա Սկանչելի և փառավոր և թագավոր Երբ հայտնվի մեր Տեր իր հզոր բազուկով Տերը հզոր Աստված է Քայլերը դղրդում ձեռքերը փայլատակ Տերը հզոր Աստված է Երբ հայտնվի մեր Տեր իր հզոր բազուկով Տերը հզոր Աստված է Քայլերը դղրդում ձեռքերը փայլատակ Տերը հզոր Աստված է Տիրում է Տիրում է Տիրում է Տերը հզոր Աստված է Տիրում է Տիրում է Տիրում է Տերը հզոր Աստված է Աստված Սկանչելի և մեծ իշխան երկնքներից է նա Սկանչելի և փառավոր և թագավոր Աստված Սկանչելի և մեծ իշխան երկնքներից է նա Սկանչելի և փառավոր և թագավոր Աստված Սկանչելի և մեծ իշխան երկնքներից է նա Սկանչելի և փառավոր և թագավոր Փառավոր և թագավոր Փառավոր և թագավոր Հալելույա, մեր Տեր սկանչելի է փառավոր Աստված է։ Նա երկնքներից է տիրում։ Երբ որ մենք տկար ենք, նա միշտ զորեղ է։ Երբ որ մենք ընկած ենք, նա միշտ բարձրյալ է։ Երբ որ նայում ենք նրան, զորանում ենք։ Հալելույա։ Կվախնաս, որ թշնամին պիտի հաղթե Ստ խավարներ ստ ավելի մութ է Ակրեավ տոտ պատուհաններ դուր լայն բաց Քիչ մը արև թող ներս գա Քիչ մը արև թող ներս գա Քիչ մը արև թող ներս գա Ակրեավ տոտ պատուհաններ դուր լայն բաց Քիչ մը արև թող ներս գա Քնքիրներով ավատ կտկարանա Եվ աղոտ կալան պատասխան կմնա Ակրեավ տոտ պատուհաններ դուր լայն բաց Քիչ մը արև թող ներս գա Քիչ մը արև թող ներս գա Քիչ մը արև թող ներս գա Ակրեավ տոտ պատուհաններ դուր լայն
կյանք ապրեց Պատում եմ Ընդունում եմ Հավատում եմ Ընդունում եմ Հավատում ես, որ նախաճվեց Հավատում եմ Հավատում ես, որ քեզ փրկեց Հավատում եմ Հավատում ես, որ նա արյավ Հավատում եմ Հավատում ես, որ նա մեր մեջ է Հավատում եմ Հավատում եմ Ընդունում եմ Հավատում եմ Ընդունում եմ Հավատում եմ Ընդունում եմ Հավատում եմ Ընդունում եմ Ասում են մատ անձնավորություն էր այդ մեր տրակ բաժանելու փոքրիկ գրվածներ Հիսուսի մասին, որ այդ ձևով վկայություն տար մարդկանց ավելի օգներ, որ հավատքի գան, երկար ժամանակ մետեղ կայնում էր եւ ամեն օր տրակներ էր տալիս մարդկանց, տարիներ անցավ, արդյունք չստացավ։ Ուրեմն հուսատվեց ու գնաց իր կյանքի հետևից, ասավ իմ գործս անօգուտ է։ Մի ժամանակից, որ այդպեսի անցել էր ու էլ արդեն չէր շարունակում, իր ճանապարհը տեղած անցավ, տեսավ մի հոգի կայնել է ինքը տրակտա բաժանում։ Գնաց դրա մոտ, ասավ, ընկեր, ինչպես է էլի դու որտեղից եկես, է տրակտես բաժանում, ասավ, մի հատ անձնավորություն էր, ստե կայնում էր տրակտեր բաժանում, ես ստացել եմ, ապաշխարել եմ, տեսավ, ինքն ստեղ չի եկամ իր գործը շարունակել։ Մի ժամանակ կա, որ մենք պետք է հավատարիմ ելնենք այդ կացության համար, որ Տերը մեզ համար պատրաստել է։ Առանց նայելու պայմանների, վիճակների, մենք մեր ծառայությունը, մեր դիրքը պահենք։ Տերն է ծառայությունը մեզ տվել է։ Պատաժամանակ չեմ անում, մենք մտածում ենք Աստված մեզ այդ ինչ սպասողություն ունի։ Եթե հարցնենք օրինակ հիմա Տեր, դու որ աթամինը ստեղծար, իր այնց ինչ սպասողություն ունիր։ Սպասում իր ասղերը խառներ, սպասում իր, ես ինչ բանամ, մոլորակները, ղեկավարեր, ինչ իր սպասում։ Ինչ էր սպասում։ Եդեմ պարտեզը կառավարի, այգեբան էր ուզում։ Հենց այդ շատ հանգիստ է Տեր, դժվար չի։ Մեզ համար էլ նույնն է։ Տերը քեզ այնց ինչ է ուզում։ Հավատարիմ ելնես, առաջնայերդ այն բանը, որ Տերը քեզ տվել է։ Տերը քեզ մատ ծառայություն է տվել։ Տերը քեզ մատ ուղղություն է տվել։ Տերը քեզ կարգել է, որ մի լույս լինես քո շրջակայքի համար։ Դիբաջ եղբայր ունենք, ասում է, որ տարբեր տեղեր լույսեր կան։ Մեկ լույսերը մատ սենյակում է, որոշ լույսեր կան փողոցներում են, տարբեր տեղեր լույսեր կան։ Այդ լույսերի ամեն լույսի պարտականությունը դեպի իր շրջակայքում լույս տա։ Հիմա մեր գործը սա է, որ մեր շրջակայքին լույս տանք, մեր հավատքը, մեր նվիրումը, մեր հանձնումը, մեր աստվածապաշտությունը, մեր քրիստոնական կյանքը ապրել են ծետի է։ Իսկապես Աստված Աթամից ինչ էր ուզում։ Դրա կողքին ասավ ինչ Աթամ, մենակ ես ծառից չուտես, մի հատ գործ տվավ իրան։ Այս այգին կառավարի եւ այս ծառից մի կեր։ Դժվար բան չէր։ Հիմա մեզ համայլ համարյա թե այդպես է, որոշ բաներից արգելված խնդիրներ կա եւ որոշ պարտականություններ կա։ Երբ որ մենք դրանց վրա հավատարիմ ենք, Տերոջ կամքը կատարում ենք։ Այդ այդքան հանգիստ է, դժվար պայմաններ չի, Աստված շատ ծանր ու բարդ բան մեզանից չի ուզում։ Եվ այդ ձևով մենք երբ որ հավատարիմ ենք այն գործերին, որ Տերը մեզ տվել է, տեղին մեր պաշտամունքն ենք մատուցում, տեղին վկայություն ենք տալի, տեղին մեր ընտանեկան պարտականություններն ենք կատարում, տեղին աղոթում ենք, տեղին ծառայում ենք, եւ հենց էդի է։ Եվ դրա հետևանքով մի օր երկնային փառքը գվայելենք, Տերոջ փառավոր ներկայությունը գվայելենք, որ այն ժամանակ կիմանանք, որ այս նեղությունները, պայմանները, վիճակները հանդեպ են փառքին, որ Տերը մեզ համար պատրաստել է, ոչի չէ։ Եվ հենց այսպես պարզ է, հանգիստ է երկինքը, էրջալը,
բայց մեր հավատարմությունն է ուզում, հարատևությունն է ուզում եւ նվիրումը։ Դրա համար մի հատ գործերից որ մենք ունենք եկեղեցուն ծառայելն է, եկեղեցուն ելնելը, մեր մասը Աստծո արքայության համար վերել եւ դրա համար պետք է ջանանք հավատարիմ ելնենք եւ ձևով Տերոջը փառավորենք։ Հալելույա։ Բայց գալով այսօրվա համար թույլ տվեք մի հատ անցյալ քարոզի թեման նայենք եւ հետո կանցնենք Տերոջ խոսքին։ Անցյալ կիրակյուրեմ ես թեման ձեզ հետ կիսվամ, եթե մեկը ծարավ է թող ինձ մոտ գա։ Ես խոսեցին, որ ինչ, նրանք, որ ծարավ են, Տերոջ խոսքը կոչ է տալի, չի ասում նրանք, որ կատարյալ են, նրանք, որ ընտիր են։ Ընդհանրապես Աստծո խոսքը կոչ է տալի ծարավներին, որ եկեք ինձ մոտ և խոստանում է երկնային ճոխությունը, երկնային առատությունը։ Ես մի քանի հատ կետեր այնտեղ խոսեցի, որ կուզեմ վերահիշեցնեմ, որ ավելի ասած ձեր մտքերումը թարմանա։ Տեր Հիսուսը տոնի մեծ օրումը, վերջի օրումը կայնած աղաղակեց ժողովրդին կոչ տվավ եկեք, ով որ ծարավ է գա եւ խմե։ Եվ ասանք, որ այդ օրերումը ուրեմն տաղավարահարած հրյաների տոներից էր, որ ուրեմն հրյաների քահանաները ժողովրդով երթում էին Սելովամ աղբյուրից կամ այնտեղվա ավազանից ու գետից ջուր էին վերցնում, բերում էին տաճարում զոհասեղանի վրային ածում։ Եվ այդ ամենը փառաբանությունով ու գոհությունով էին անում, այս հիշատակով, որ մի օր Մովսեսը անապատում ժայռը ճեղքեց եւ 2 միլիոն ջուր խմեցին։ 2 միլիոն հոգի անապատում ծարավից շփոթվել էին եւ Մովսեսին աղաղակում էին, ասում դու բերար մեզ անապատ տեղը ծարավից մահի ես ենթարկեցնելու։ Եվ ասպայ որ Մովսես աղաղակեց Տերոջը, Տերն ասավ գավազանը վերցրու խփի այդ ժայռին եւ ջուր դուրս կգա եւ ժողովուրդը խմեն։ Ինչքան հրաշալի է։ Մենք մենք կարդում ենք, բայց այդ իրականությունն է։ Պատմության ներսը մի օր նման մի բան պատահել է։ Մովսեսը բանը գավազան վերցավ, խփավ ժայռին եւ ժայռից առատ ջուր էր բխել եւ այդպեսով մարդիկ խմում էին։ Եվ Պողոս հետո ասում է այդ ժայռը Հիսուսն էր, որ զարկվեց, այսինքն խաչվեց եւ նրանով կյանքի ջուրը հոսեց ամբողջ աշխարհի համար։ Եվ հրյաներ առանց որ իմանային այդ տոնում էին եւ Տեր Հիսուսը այդ տեսնելով ասավ եկեք ինձ մոտ ով բոլոր ծարավներ, ես եմ կյանքի ջուրը։ Եվ արեք, խմեք եւ այդպեսով սովամահմի լինեք։ Այսինքն ձեզանում հավիտենական կյանքը կբխա լիությունով ու ճոխությունով։ Եվ այդ ձևով երկրորդ մտածելակերպն էլ էս է, որ նրանք ջուր էին բերում ատում տաճարը, տաճարի զոհասեղանի, որ ասում են Տեր գացող տարվա բերքն, առատությունը, ճոխությունը եւ առատ անձրևներ ունենանք։ Եվ այդ ձևով Տեր Հիսուսը այդ օրում կոչ տվավ մարդկանց, որ ծարավներ եկեք եւ ես ձեզ կյանքի ջուրը կտամ։ Տեսեք, Տեր Հիսուսը շատ կարևորագույն շեշտ է դնում։ Նրանք որ ծարավ են, այսինքն ծարավությունը, սովածությունը մարդու համար մի կենսական բան է։ Այսինքն մարդիկ առանց ծարավի, ծարավով ու սովածությունով կարող է մահի ենթարկվեն։ Եվ նույնը որ մարմնապես կա, հոգևորապես էլ կա։ Մարդիկ շատ ժամանակ հոգևորապես սովում են, հոգևորապես ծարավում են։ Կամ երբեմն այդ ախորժակներ կողք առանց որ իրանք իմանան, ճիշտ իրանցում արդեն մահը տիրապետում է։ Եվ այդ ձևով Տերը կոչ է տալի, որ եկեք, դուք բոլոր ծարավներ եւ ջրի առեք ու խմեք։ Այսօր էլ ամարյա թե նման թեմա աշկերտանք, կուզենամ ավելի Սուրբ Հոգու ներկայությունը մեր կյանքում տեսնենք եւ Սուրբ Հոգու գործունեությունը տեսնենք։ Արդյոք վստահ ես, որ Տերոջ Հոգին քեզանում է։ Ինչ նշաններ կա, որ դու իմանաս Աստծո Հոգին քեզանում է բնակված։ Որտեղից է իմանում Տերոջ Հոգին քեզանում է բնակված։ Եվ եթե Տերոջ Հոգին քեզանում է բնակված, հետևանքները ինչ բաներ կարող է քո կյանքում լինի եւ ինչ հատկություններ ու առավելություններ ունի։ Այդ խնդիրներն է, որ մենք այս մասը Տերոջ Խոսքից կուզենանք տեսնենք։ Ուզում եք ոտքի կայնենք իհարկան Տերոջ Խոսքին։ Ուրեմն Հովհաննես ավետարան 8-րդ գլուխ 14-ից 18 համարները, 4 համարը որ կարդում ենք, որոնք որ Աստծո հոգովն են վարվում, նրանք Աստծո որդիք են։
որովհետև դուք ծառայության հոգի չառաք, որ դարձյալ վախենաք, այլ որ թե գրության հոգի առաք, որով աղաղակում եք Աբբա Հայր։ Նույն ինքը հոգին վկայություն է տալիս մեր հոգու հետ, որ մենք Աստծո որդիներն ենք, եւ եթե որդիկ, ապա ժառանգներ էլ, Աստծո ժառանգները եւ Քրիստոսի ժառանգակիցները, որ եթե նրա չարչարանքներին կցորդենք, փառքի էլ մասնակից լինենք, որովհետեւ այնպես եմ դատում, որ այս ժամանակի չարչարանքները արժանի չեն բաղդատվելու, համեմատվելու այն գալու փառքին հետ, որ մեզանում պիտի հայտնվի։ Ինչ հրաշալի բան է։ Ասում է, այն գալու փառքը, որ Տերը մեզ համար պատրաստել է, անհամեմատելի է այդ նեղություններին, որ մենք հիմա ժամանակավորապես ունենք։ Կուզեմ առաջ մի փոքր համարներ տամ, որ դուք տեսնեք, որ Աստծո հոգին ինչ պատճառով է մեզանում բնակված։ Ուրեմն նայենք այս ճշմարտությանը, ըստեղում ասում է, որ հոգով եք վարվում եւ դուք որդեգրության հոգի ունեք, ոչ թե ծառայության հոգի։ Եվ այդ հոգին, որ ձեզանում է, Աստծոն Աբբա Հայր կանչելով, Աբբա Հայր այսինքն արամերեն բառ է, հին ասորեն բառ է, որ Աստծոն շատ մտերիմ հոր նման է կանչում, ճիշտ կարծես հայրիկ կամ պապա է կանչում։ Այդ ձևով մտերիմ բառ է, որ ասում է այդ հոգին ինչ է, մեզանում այդպեսով վկայում է, որ մենք Աստծո որդիկ ենք, Աստծո հոգին մեզանում կա։ Տերոջ խոսքը ուղղակիորեն էս ասում առաջին Կորինթացիս, ելնի առաջերտանք 1-2 ադամարներ բերենք, ասում է չգիտեք, որ դուք Աստծո տաճարն եք եւ Աստծո հոգին բնակված է ձեզանում։ Պողոս առաքյալն է էս ասում, այսինքն Աստծո խոսքն ասում է, որ դուք Սուրբ Հոգու տաճարն եք եւ Տերոջ հոգին ձեզանում բնակված է։ Ուրեմն մեծ պատճառներից է, որ Աստծո հոգին մեզանում բնակվում է։ Այսինքն Աստծո խոսքը այդ է ասում։ Դու Սուրբ Հոգու տաճարն ես։ Եկեղեցին, տաճարը ինչքան սիրված է, ինչքան կարևոր է, ինչքան հարգված է, մենք այդպեսով Սուրբ Հոգու սեփական տաճարն ենք, որ Աստծո հոգին մեզանում բնակված է։ Շատ ժամանակ առաքյալական եկեղեցում է, որ մեկ այդպես դեպի տաճարը, ի հարկանք տաճարին հետ է ներդրում, այսինքն այդպեսի հարգում են։ Ուրեմն մեր էությունը, մեր մարմինը այդպեսով ինչքան Աստծո մոտ թանկարժեք է, մենք Սուրբ Հոգու տաճարներն ենք։ Տերոջ խոսքը ասում է այն ժամանակ, որ Մովսեսը մահացավ, Միքայել էր շտակապետը սատանայի հետ քաշքշոցի վրային, որ Մովսեսի մարմինը ինչպես գրավեն, եւ չարն աշխատում էր այդ մարմինը գրավե, եւ Միքայելը շտակապետ պաշտպանում էր։ Մեր խոսքով մեր մարմինները Սուրբ Հոգու տաճարն է եւ սուրբ է եւ Տերոջը փառք տալու պատճառ ունի։ Դրա համար կարող ենք մեր էության համար Տերոջ փառք տանք, մատ նայի ձեռքերից, Տերոջը Տեր քեզ փառք ես ձեռքերի համար, ես դեմքի համար։ Կարելի է որոշները չեն սիրում, բան չկա, բայց ես ուրախ եմ, շնորհակալ եմ Տեր, այս ամբողջ հատկությունների համար ինձ տվել ես։ Եվ մի օր մենք երկնային փառք կառնենք, այս մարմինները հավիտենական մարմին կելնեն, եւ մենք հավիտյան մեր մարմիններ երկնքում էլ կունենանք։ Հալելույա։ Տեսեք շատ ժամանակ մարդիկ մտածում են, որ մահը վերջակետ է, հետո վերադառնամ այս խնդիրի վրա խոսամ։ Բայց ճշմարտությունը սա է, որ մահը միայն մատ կամուրջ է, մատ գետ է, որ հավատացյալը անցնում է դեպի հավիտենականության, որտեղ մեզ համար մահ չկա։ Տերոջ խոսքը ասավ, Տերոջ խոսքը ինչ էր ասում, ասում են ջուրը, որ ձեզ տալիս եմ, ձեզանում աղբյուր կելնի եւ ինչ, մինչեւ ձեր կյանքի վերջը կբխա։ Մինչև հավիտյան կվխա, ձեր կյանքի վերջ մինչև հավիտյան։ Այսինքն դուք հավիտենական էակ եք։ Դուք հավիտենական էակներ եք։ Հասկանալի է, չէ՞։ Այդ ինչքան հրաշալի է։ Մենք իրար երկնքում կտեսնենք, իրար կճանաչենք, կհիշենք, բայց մեր մտածելակերպ երկնքում կատարյալ կելնի։ Հիմակվա նման չենք մտածի, չենք բաղդատի, չենք թերություն տեսնի, այն ժամանակ կտեսնենք մենք Քրիստոսի նման փառավոր մարմիններ եւ իրա փառքին մասնակիցներ ենք, իրա փառքին մասնակիցներ ենք։ Դա ինչ հրաշալի է։
Դրա համար Պողոս Արաքյալը դամարներում կարդացինք, ասում է ներկա նեղությունները, դժվարությունները, երբեմն ցավ են կրում, նեղություններ են քաշում, կյանքը մեր սրտով չի, եթե մեզին մեր ճակատագիրը տվե, մենք ուրիշ ձևի կգրեինք, ուրիշ ընտրություններ կանեինք, բայց կարծես բերումներ են ցայելի, որ շատ բաներ մեր սրտով չի, եւ որոշ բաներն էլ վիրավորված են, նեղված են, կյանքի վատ բերումները, հիվանդությունները, թերությունները, մատ կացությունը, որ այս աշխարհում կա։ Բայց եթե մենակ դրան նայենք, հավիտենականությունը չտեսնենք, ճիշտ կարծես արդարություն չկա։ Բայց արդարությունը սա է, որ Տերը մեզ համար հավիտենականությունը պատրաստ է, եւ այս կյանքի նեղությունները ամեն ինչը ձեռքի է տալի, մեզի տաշում է, ձևակերպում է, որ այն նպատակին, որ Աստված ունե, մեզ ինտեղ ասացնե։ Ուրեմն կյանքի բերումներն էլ քո համար վատ ու բացասական մի տես։ Այդ քաշքշոցներ, որ ընտանիքում ունես, կյանքի դառնությունները, իրականությունը սա է, որ որոշ դժվարություններ մա թոթքի նման է գալի մեզ վրա, Աստված մեծ տեղեր ուզում է մեզի տաշի, կոտրի, սարքի։ Մարտին Լութերը ասում է, մեծ գերանները մեծ փոթքեր են ուզում կոտրելու։ Հիմա որոշ կողեր կա, մեծ կողերը, այդ կողերը կոտրելը փոթքի կարիք է։ Խրատելն ու քարոզելը չի, Աստված փոթքով է սարքում։ Հերած սարքում, որտեղ դες սիրում է, ոչ թե ասած ատում է, ոչ։ Դա որ մենք քրիստոնական կյանքում ամեն ինչը մեզ համար այն նպատակին է ծառայում, որ մենք հասնենք այն փառքի, որ Տերը մեզ համար պատրաստել է։ Եվ դրա համար մեր կյանքը նպատակավոր առաջ գնում։ Եվ մենք պետք է իմանանք, գիտեք մի հատ բան ձեզ ասեմ։ Շատ ժամանակ մի թագավորազուն, մի թագավորի փոքրիկ զավակ, որ ծնվում է, որ պետք է թագավոր լինի, երևակայի 6 ամսական երեխա է։ Ամենը ուշադիր են, կենտրոն են, ուզում են ճիշտ մեկ ձևի տեսնեն, արժեքավոր մեկն է, բայց ինքն ինչ է մտածում։ Ոչինչ չի մտածում, եղերա 1 տարեկան, 2 տարեկան, երեխեքի հետ խաղում է, խաղընկերներ կան։ Ամենը կարելի է հորնումորից լսում են այդ բացառիկը, բայց ինքը ինչ է մտածում։ Ինքը այդպես է մտածում, որ ուրիշ երեխաներ են մտածում։ Հեր, որտեղ դերևս տեղյակ չի այն, որ ապական կա իր համար։ Հիմա ես ու դու էլ երբեմն նույն դժվարությունն ունենք։ Հուսատվում ենք, խեղճերի նման ենք վարվում, տկար ենք տեսնում, որտեղ հոգևորապես աճած չենք։ Որտեղ Աստծո խոսքի ճշմարտությունները մեզ համար չի բացվել, որտեղ մենք այդ չենք տեսնում, որ Աստված է տեսնում մեզ համար։ Այդ որ Տեր Հիսուսն ասավ, որ տես սիրելիներ, աշակերտներ, ձեր սրտերը տխուր են, բայց ժամ կգա, ինձ կտեսնեք եւ էլ հավիտյան տխրությունը կանցնե։ Երբ որ աշակերտներ փառավոր Տերոջը տեսան, հետը նիստուկա ծառայություն ու բան, ժամանակի ընթացքում եղան բոմբը աթոմ, որ աշխարհը տակնու վրա արեցին։ Եւ ամեն մեկը տարբեր տեղեր գնացին, իրաց կյանքի գնով ու մահվան գնովը ավետարան քարոզան ու վկայեցին։ Եվ անխնամենը նահատակվեցին, թե իրանք, թե մեծապես հետո աշակերտները, հետո եկեղեցին Ռոմի 2-3 դարում որքան զոհեր տվավ, գցում էին արյուզների դիմացը, ընտանիքներ, մարդին, աղջիկ, երգով ու փառաբանությունով են այդում, կարող եք հավատալ, ժողովուրդ, խումբեր, երգ ու փառաբանությունով նվիրվում էին Տերոջը եւ ուրախ էին, որ Հիսուսի համար հալածանքներ են կրում, որտեղ գիտեին այն, որ Աստված է իրանց համար պատրաստ է, շատ ավելի փառավոր է, որ այդ ժամանակավոր նեղություններից անցնե։ Հիմա իմ ու քեզ համար էս նույնն է։ Աստված երբ որ Ադամին ստեղծեց, նրա ինչ քնթումը կյանքի շունչ փչեց եւ նա կենթանի եղավ։ Այսինքն Աստված տալիս է իր հոգին եւ այդտեղած կյանքն սկսում է եւ այդ կյանքը իր Սուրբ Հոգով է որ շարունակվում է եւ այդ որ Աստծո հոգին մեզանում բնակված է որ այդ Աստվածային հոգին մեզանում բխել տա ինչքան կարեւոր է մենք Սուրբ Հոգու տաճարն ենք մատ կողքինուտ ասա դու Սուրբ Հոգու տաճարն ես հիշեցնենք իրար Գիտեք, երբեմն աղոթում ենք, ինչ պետք է աղոթենք։ Տեր, փառք քեզի, որ մենք քո տաճարն ենք, Սուրբ Հոգի քո տաճարն ենք, շնորհակալ ենք քո ներկայության համար։ Դու ինչ փառավոր ես։ Այս անարժան մեկերին թանկարժեք էակներ ես սարքել։ Քո բնակավայրն ես սարքել։ Շնորհակալ ենք, գոհություն, փառաբանություն քեզ։ Այդ աղոթքի մի մասն է։ Եվ շատ նման աղոթներ, որ բխած է Աստծո խոսքից։ Դրանք փառաբանությունով հիմա մեր անձնական կյանքում
Պետք է այդպեսի դավանանքներով Տերոջը փառաբանենք, օրհներգենք, մեծարենք եւ ասենք ով Տեր, քեզ փառք, մենք Սուրբ Հոգու տաճարներ ենք։ Եվ քո շնորհքը տա որ այդ ամենը պատրաստել է։ Գիտեք, երբ որ երկինք երթանք, մենք ըստեում երբեմն մեր գործերի վրա գովում ենք, ես արամ, ես արամ, ես այս ծառայությունն արամ, բայց երբ որ երկինք երթանք, այն երկինքի փառքը կհիանանք, վերաներ բաց, հրեշտակներն ինձ սխալ տեղ են բերել։ Ես այս փառքի ներսը մի օքի երաշխավոր ունես, որ այնի քեզ ինձ կտան էլ Հիսուս Քրիստոս Տերն է։ Հալելույա, ասում են մատ լոյերների խեղճերին դիք մատալակի մարին աստծո, մատ լոյեր մեռավ, աշկ բացավ երկնքումսավ հրեշտակների շուրջը բռներ են։ Այն կողից էլ մատ փապեր մացավ երկինք գնաց, մատ հրեշտակ եկավ իրան առաջնորդում էր դեպի երկինք։ Այս լոյեր նայավ ասավ, ես լոյեր եմ, ես հոգևոր չեմ, այնա փապը։ Ասավ նրանցից երկնքում շատ կա, ձեզանից չկա։ Այդ ավերը կերենք դիմավորելու։ Հիմա երբ որ մենք երկինք գետակ, սխալ չեմ եկե։ Հրեշտակները մեզ կդիմավորեն, հալելույա։ Հրեշտակները, գիտեք մենք երբ որ աշկ են կողվում, Տերոջ հրեշտակները մեզ կշրջապատեն։ Չգիտենք դեպի որին գնանք, բայց Տերոջ հրեշտակը մեզ կառաջնորդե դեպի Հիսուսը, գետանք Տերոջ փառքը, հալելույա։ Արդեն կամաց են կողի մասին եմ խոսում, որ միասին հափշտակվենք ենկա։ Հալելույա, մենք Սուրբ Հոգու տաճարներն եք, դուք Աստծո զավակներ եք, Տերոջ հոգին ձեզանում բնակված է, դες ինչքան հրաշալի խնդիր է, երթանք մյուս համարն էլ նայենք։ Այո, մերսի, ուրեմն Հովհաննես 14:16-17 Եվ ես հորը կաղաչեմ Տեր Հիսուսը աշակերտներին ասավ նախ որ դեպի խաչեթա եւ ես հորը կաղաչեմ եւ ուրիշ մխիթարիչ կտա ձեզ որ մնա ձեզ է Դավիթյան մերսի ճշմարտության հոգին որին աշխարհը կարող չէ ընդունել որ չէ տեսնում նրան եւ ոչ էլ ճանաչում նրան բայց դուք նրան ճանաչում եք որովհետեւ ձեզ մոտ է մնում եւ ձեզ հետ է լինում կամ ձեզանում է մնում Տեր Հիսուսը վիսեթում է, Սուրբ Հոգին կուղարկեմ, որ ձեզանում կմնա, ձեզ մոտ կմնա, ձեզանում կմնա։ Այս խոստում է, այս մատ Տերոջ խոստումն է, Տերոջ խոսքն ասավ, Հիսուսի խոստումն է, որ Սուրբ Հոգին կտամ, որ ձեզանում մնա, հալելույա։ Էտակ մատ ուրիշ համարել շարունակություն տեսնենք, Ռոմացիս 8-րդ գլուխի 9-րդ համարը ասում է, իսկ եթե մեկը Քրիստոսի Հոգին չունի, նա նրանը չէ։ Եթե դու Քրիստոսին ես պատկանում, ուրեմն Սուրբ Հոգին քեզանում է։ Քրիստոսի Հոգին քեզանում է։ Ով է Քրիստոսին պատկանում, նա որ դավանում է Հիսուսը Քրիստոսը եւ Աստծո որդի է։ Հովհաննես Առաքյալի թուղթում գրում է նա որ հավատում է ամբողջ սրտով այդ ճշմարտությանը, որ Հիսուսը նույն Քրիստոսն էր, որ 5 տակարանում Աստված խոստացել է։ Երբ որ հավատում ես դրան, որ Հիսուսը Քրիստոս է եւ Աստծո որդի է, ուրեմն դու Աստծո մեջ ես եւ Աստված քեզանում է։ Եվ այս ճշմարտությունը մենք դավանում ենք, այսինքն մեր դավանանքը մատ պատճառներից է, մատ ասած նշաններից է, որ Տերոջ հոգին մեզանում բնակված է։ 16-րդ համարը ասում է նույն ինքը հոգին վկայություն է տալիս մեր հոգու հետ, որ մենք Աստծո որդիք ենք։ Սուրբ Հոգին մեր հոգիներում այդ վկայությունը ստեղծում է։ Գիտեք, մենք երբեմն որոշ բաները շատ հասարակ ենք բռնում։ Մենք ասում ենք Հիսուսը Աստծո որդի է։ Մեզ համար խաչվել է, մենք մեղքերի թողություն ունենք։ Դուք շատերի հետ խոսակ չեն ընդունում։ Հա, Հիսուսը խաչվեց մեր մեղքերի համար, բայց այդ ճշմարտությունը իրանց համար հասկանալի է լինի, հավատալի է լինի, վստահության պատճառ է լինի, չի։ Մի հատ երազանք է, մի հատ փափակ է, մի հատ երանելի է, երանի տենց այդպես լինի, որ ասում եք, բայց չեն հավատում։ Բայց ես ու դու հավատում ենք, վստահ ենք, ոչ թե հավատում ենք, այդ հիման վրա ապրում ենք։ Եվ Սուրբ Հոգին մեզանում այդ վկայություն ավելի ստեղծում է մեր սրտի խորքից, որ մենք Աստծո զավակներ ենք, հալելույա։ Եվ Տերոջ Հոգին մեզանում բնակված է։ Հիմա եթե տեսնեք դուք Տերոջ Հոգին ձեզանում բնակված է, դուք հրաշալի եղանակներ եք։ Շատ թանկարժեք էակներ եք։ Շատ թանկարժեք էակներ եք։ Աստծո Հոգին ձեզանում բնակված է։ Եվ ինչքան կարևոր է ձեզ ծառայելը, հա? Ինչքան
կարևոր եք դուք Աստծո աչքի առաջին։ Եվ Աստված ձեզ իր աչքի բիպին մա սիրում է։ Եվ Տերոջ խոսքը ասում է Աստված իր սերը հանդեպ ձեզ փաստել է, ինչպեսի այդ որ իր որդուն ուղարկել է, որ խաչի վրա քո մեղքերի համար խաչվել է։ Սրանից մեծ փաստ։ Տեսեք պատմությունը ժամանակն անցնում է։ Մեր ժամանակ եկավ նախ խաչեր, հիմա է եւ խաչից առաջ մարդիկ խոսում են որ Մեսայան կգա։ Հիսուս եկավ խաչվեց, 2000 տարի այդ քարոզվում է եւ մենք հիմա խաչից 2000 տարի անցել է, բայց այս ճշմարտություն էր որ Աստված իր սերը փաստեց մի ժամանակաշրջանում պատմության ներսը, որ իր որդուն ուղարկեց, որ ցույց տա որ ինչքան Աստված քեզ սիրում է։ Եվ այդ ձևով մենք օրհնված մեկերն ենք եւ բախտավոր մեկերն ենք եւ այս ամեն խնդիրներ դրա կողքին մենք փորձառություններ ունենք, երբ որ Սուրբ Հոգու հետ ապրում ենք, Սուրբ Հոգին նեղություններին է մեզ մխիթարում է, մեզ խաղաղություն է տալի։ Գիտեք, Սուրբ Հոգու մոտ հատկություններից էդի է, որ մեզի ուժեղ խաղաղություն է տալի։ Երբ որ այն ժամանակ որ հուսահատ ենք, հույս է տալի։ Այն ժամանակ որ շփոթված ենք, իր խաղաղությունն է տալի մեզի։ Եվ այդ ձևով մեզի զորացնում է։ Եթե տկար ենք, իր զորությունն է հայտնում։ Եվ մեզանում մի հրաշալի գործ անում, որ մեզ հավատքից հավատք, Աստծո շնորհքից ավելի հորդահոս շնորհքին առաջնորդում, զորությունից զորություն է տանում եւ փառքից փառք միջև այն ժամանակ, որ իր փառավոր ներկայությունը կայնեցնե։ Ուրեմն այդ ձևով մենք այդ փորձառություն ունենք, որ Սուրբ Հոգին մեզանում գործում է, մեզի փոխում է, մեզի այն ձևուկերպն է տալի, որ մենք կարողանանք կատարյալ ձևով Տերոջ փառքը եւ Տերոջ ներկայությունը վայելենք։ Բայց գալով էս խնդիրի համար, որ Սուրբ Հոգին մեզանում է, Սուրբ Հոգին կյանքի հոգի է։ Այսինքն ինչ? Այսինքն մարդիկ ապրում են, շունչ են քաշում, ծնվում են, գործում են, մի օր կծերանան, մի օր կմեռնեն։ Եթե այս ընթացքը առանց Աստծո հետ կապ ունենալու ապրեն, համարյա թե կյանքը փուչ ու դադար ու աննպատակ մի վիճակ։ Բայց ինձ այդպեսի որ ասամ, որ Աստված Աթամինը ստեղծեց նրա ռնգած ներսը կյանք փչեց, նա կյանք ստացավ, մենք երբ որ Աստծո հետ շփումի ներս են գալիս, Սուրբ Հոգին գալիս է մեզանում, այդ Հոգին ինչ անում, մեզի տալիս է կյանք, հավիտենական կյանք եւ համարյա թե կարող ասեմ կյանքը սա է որ մենք ճանաչենք Հիսուսին եւ ապրենք իր կամքի համաձայն եւ այն կոչումը որ Տերը մեզ համար ունի դրան հետևենք։ Այդ այդպեսի որ Աթամին Տերը ստեղծեց դրա վայգին տվավ իրան պատասխանատվություններ։ Այսինքն մարդը ստեղծվել է Աստծո հետ ընկերություն անի։ Եթե այդ կապը Աստծո հետ չունի, կյանք չունի։ Ժամանակավոր մի հատ էակ է կմեռնի եւ վերջն էլ դատաստան է։ Բայց երբ որ սկսում է Սուրբ Հոգու հետ ապրել ընկերանալը, Սուրբ Հոգին նրան մատ ուղղություն է տալի, մատ կյանքի նպատակ է տալի, մի ուրիշ խոսքով մատ կոչում է տալի։ Կոչումը Սուրբ Գրքում մեծ խոսք է խոսում։ Այսինքն դու մատ պարտականություն ես, որ Աստված տվել է քեզի։ Քո պարտականությունը լինում է քո ընտանիքումը հավատարիմ ելնելը, քո հասարակության ներսը քո պարտքը կատարելը, եկեղեցում քո ծառայություն անելը եւ Քրիստոսի վկան լինելու, քանի որ նա քեզ կյանք է տվել։ Ուրեմն մեկը զանազանում է այդ։ Գիտեք, մարդիկ ապրում են իրանց ցանկությունների համար, իրանց ուզածների համար, իրանց նպատակների համար։ Սողոմոնի Մաստունը ժողովող գրքում, Ջամե գրքում, ընդդեմ երիտասարդ թագավոր էր, Տերը տավ իրան իմաստություն, ուզում էր կյանքի ամբողջ խնդիրները թեստ աներ։ Ասավ ուզեմ ամենաիմաստուն մեկը լինեմ, տեսեմ իմաստությունով ապրելն ինչպես է։ Այդ տեղն ասավ եւ ասավ իմաստությունը, գիտությունը, պատճառը որ ավելի մարդու սրտին ծանրություն գա, խեղճերին է տեսնում, դժվարություններ է տեսնում, հազարավոր հարցեր կա, կյանքի բերումները, էս ու այն, ասում գիտության շատությունը վերջապես հետևանքը տխրություն է ելնում, շատ երջանկություն չի բերում։ Ասավ լավ, գիտությունը, հիմարությունը շատ հաճելի բաներ չէ։ Ասավ սկսավ մատ ասած իբթե վայլուշ մի կյանք ապրել, ինչ որ սիրտ ուզում է այդ անեմ։
Եվ վերջն ասում եմ, դա դադարգություն է, դա վերջը գալիս եմ տեսնում եմ, որ վերջը ոչինչ, հոգում չեմ բավարարվել, լավ օրեր եմ ունեցի, լավ ժամեր եմ ունեցի, բայց վերջացավ գնաց, չեմ բավարարվի։ Եվ այդ ձևով ասում մտածան, որ տուներ ունենալ, այգիներ սարքել, ծառաներ վերցնել, ես ինչ իմանամ, երջանկություն պատրաստել, այդ ամենը պատրաստան, ասում վերջը ինչ։ Ես վաղը մեռնում եմ, հետո մզակում գասնի, ով է իմանում եմ, որ գգա, սանցից իմաստուն ձևի կողքնի կամ ամենը կտա ջուրը կեցա։ Եվ այդպեսով ասում, ոչի չի բավարարեցնում իրան, ոչի չի գոհացնում։ Եվ գալիս է այս կետեին, որ ասում եմ, որ ոչ մի բան չարժե, որ մարդ դրա համար ապրե։ Միայն մի բան, որ Աստծո կամքը կատարես եւ Աստծո կամքի ներս ապրես։ Եվ մեկ երբով ասում եմ, մարդու կյանքը ծառի ճյուղի նման է, եթե կպած չերնի ծառին, կչորանա եւ ապարդյուն ու դադարգ է։ Եթե այդ որ Տեր Հիսուսն ասավ, ես մևն եմ, դուք ճյուղերն եք։ Հիմա մեր հաղորդակցությունը Սուրբ Հոգու հետ մեր կյանքին համոհոտ է տալի։ Մեր կյանքը տեղ ուղղություն առնում։ Այսինքն որ մենք Աստծո կամքի համար ապրում ենք, Աստծո կամքի համաձայն ծառայում ենք, Աստծո կամքի համաձայն քայլ ենք վերցնում, եւ այն նպատակը, որ Աստված մեր դիմացն ունի, ինչպես որ Աթամի համար կար մի հատ այգի պատրաստելու, պաշտպանելու, իր պարտականությունը կատարելու, մենք էլ մի հատ այդպեսի պարտականություն ենք, որ այդ կատարելով ասում ենք ավարտին եւ եթում ենք իր փառավոր ներկայությանը։ Ես անցյալ քարոզդեիներս ասամ ինչ է, Տերը ասավ ինչ, մի հատ թագավոր հարսանիք էր բռնե, մարդկանց կոչ էր տվել։ Այսինքն հայտնի է, մենք հարսանիքի հրավիրված մարդիկ ու կանայք ենք։ Երթում ենք հարսանիքի, պատրաստում ենք այդ հարսանիքի համար։ Եվ երբ որ հասնենք ընդե, արդեն մեր կյանքի ուղղությունն է, մենք իմանում ենք ինչ ենք անում, որտեղ ենք եթում, հեր ենք ապրում։ Եվ դրա համար ասում եմ, մի հոգի, որ այս 4 հատ արդեն լավ պատասխան չտա համարյա, թե կյանքը դադարգ է, որ դեից ես եկե, այստեղ ինչ ես անում, դու ով ես եւ որտեղ ես գնում։ Այսինքն Հիսուսին հարցրեք, Տեր, որտեղից ես եկե, որ մոտից եմ եկել, այստեղ ինչ ես անում, այստեղ որ հոր կամքը կատարեմ, դու ով ես։ Ես չեմ անում, Հիսուս տենց ասավ, ես Աստծո որդի եմ, որտեղ ես գնում, դեպի հայրն եմ գնում, այսինքն ամեն պլանը սկզբից չվերջ հայտնի է։ Հիմա իմ ու քոնը համայլ նույնն է, ես ապրում եմ Աստծո կամքի համաձայն եւ Աստծո կամքը կատարելը իմ կյանքի ուղղությունն է, ինչպես Տեր Հիսուսն ասավ, իմ ուտելիքն իմ խմելիքն է։ Այսինքն այդ ընթացքում է, որ մեր կյանքը միտք է ճարում, կյանքը ուղղություն է ճարում, առանց այդ կյանքը դադար, աննպատակ եւ իզուր է։ Դեր ենք եկի չգիտենք, բախտի բերմամ եկել ենք, բախտի բերմամ էլ ապրենք, մեր որ կմեռնենք եթանք։ Բայց մեր օրերը դասավորված է, նպատակավոր է, ապրում ենք Աստծո կամքի ներսը եւ երբ որ նա կկանչե հաղթությունով, ուրախությունով կեթանք իր մոտ։ Իմանում ենք, որ ըստե ինչու ենք եկել, ինչ ենք անում եւ որտեղ ենք գնում։ Եվ այսինքն տարիներ առաջ Տերից պարզ պատկամ ունենալով, ճիշտ այդ ուղղությամբ, որ Տերը ինձ առաջնորդում էր, քայլ են վերցնում եւ Տերոջ հաստատ կամքի ուղղություն իմ կյանքում ունեմ եւ այս եմ իմանում, որ նրանք, որ նախանձավոր են, Տերոջ կամքը գիտենալու, Տերը խոսում է, Տերը առաջնորդում է եւ Տերը ուղղություն է տալի եւ որ այդ ուղղությունով ապրում ես դու երջանիկ ու բախտավոր ես, ժամ գգա որ կասես այն պարտականությունը, որ Տեր դու ինձ տվել էի, կատարեցին եւ Քրիստոս բանով։ Հալելույա։